Hello. Bonjour. Здравствуйте. Hola. Hi. Avrora-ն այս տարի սկսեց գլոբալ նոր նախաձեռնություն, որին կարող է միանալ մոլորակի ցանկացած բնակիչ։ Արարատը խորհրդանիշ 1 դոլարը խորհրդանշական մասնակցավճար։ Նպատակը մարդ փրկելն է։ If you look at it objectively, it's crowdfunding. Առաջին հայացքից սա սովորական crowdfunding է, դրամահավաք, բայց իրականում խոսքը խորհրդանշական 1 դոլարի մասին է, այսինքն նպատակը մարդկանց մարդասիրությանը ներգրավելն է, դժբախտության մեջ հայտնվածների օգնությանը մասնակցելուն դրդելն է։ Հայոց ցեղասպանությունից հետո 100,000 որբեր կարողացան երկրորդ կյանք ստանալ հենց նվիրատվությունների շնորհիվ, նրանց սերունդներն այժմ նախաձեռնում են նույնը աշխարի այլ վայրերում նույն վիճակում հայտնվածների համար։ Իր կյանքը վերակերտած մեր ժողովուրդը սկիզբ է դնում Արարատ Չալենջ համաշխարհային շարժման։ Նպատակը օգտակար հանդիսանալ է աշխարհի որբերուն։ We are living in a crazy world. Մենք ապրում ենք խելագար աշխարհում, բայց ես բոլորին հորդորում եմ միանալ մեր Արարատ Չալենջ շարժմանը, նվիրաբերել 1 դոլար կամ որևէ այլ գումար, աջակցելով մեր նախաձեռնություններին։ Շարժմանն արդեն միացել են հազարավոր մարդիկ ամբողջ աշխարհում, այս պահին ավակվել է 86,000 դոլար Ավրորայի նախաձեռնությունների համար։ Հենց հիմա միլիոնավոր որբ եւ լքված երեխաներ, բادرազմներից եւ հագամարդություններից դուժած մարդիկ մեր օգնության կարիք ունեն։ Enabling us to expand. Ձեր մասնակցությունը կօգնի մեր օգնությունը ընդլայնել 15-ից հասցնելով 100 երկրի, օգնելով հազարավոր ի վերջո միլիոնավոր մարդկանց։ Արարատը որպես երկրորդ կյանքի կյանքում նոր շանսի խորհրդանիշ միավորում է ամբողջ աշխարհը, մարդասիրական մարտահրավերն ընդունված է ու դառնում է համաշխարհային շարժում։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։